Ինչ է կարող է քայքայել մեր օրգանիզմը, որի մասին մենք անգամ պատկերացում չունենք։ Մենք գիտենք, որ երբ խոսքը առողջության մասին է, կանխարգելումն ավելի լավ է, քան բուժումը։ Բայց ինչ, եթե դուք վնասում եք ձեր առողջությունը առանց դրա մասին իմանալու։ Ահա ձեզ եմ ներկայացնում պատճառներ, որոնք կարող են լրջորեն վնասել ձեր առողջությունը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ շաքարի չափի շատ օգտագործումը կապված է սրտային հիվանդության հետ։ Շաքարի ազդեցությունը ճարպակալման և շաքարախտի վրա լավ փաստագրված է, բայց մի ոլորտ, որը կարող է զարմացնել շատ տղամարդկանց, այն է, թե ինչպես շաքար օգտագործելու ցանկությունը կարող է լրջորեն ազդել սրտի առողջության վրա։ Որքան մեծ է շաքարի ընդունումը, այնքան բարձր է սրտի հիվանդությունների, արյան բարձր ճնշման, բորբոքումների, քաշի ավելացման, շաքարախտի և լյարդի ճարպային հիվանդության ռիսկը։ Եթե տարիքի հետ ձեր իրանն ավելի է լայնանում, ժամանակն է ինչ-որ բան անել դրա դեմ։ Հետազոտությունները ցույց են տվել, որ որովայնի գիրությունն ավելի ուժեղ է, քան ընդհանուր գիրությունը, ինչը կապված է սրտանոթային հիվանդությունների ռիսկի գործոնների հետ, ինչպիսիք են արյան բարձր ճնշումը, արյան բարձր տրիգլիցերիդները և երկրորդ տիպի շաքարախտը։ Նշել է բժիշկ Չիկա Անեկվեն։ Հետազոտությունները ցույց են տվել, որ դա կապված է նույնիսկ դեմենցիայի, ասթմայի և քաղցկեղի որոշ տեսակների հետ։ Միտքը, որ խմելու մի դրվագը կարող է զգալի վնաս պատճառել օրգանիզմին, այն է, ինչպեն կարող ենք հասցնել հանրությանը և ցույց տալ, որ վնաս կա նույնիսկ նրանց համար, ով իրեն խմող չի համարում, պատմում է բժշկության դոկտոր Մաջիդ Աֆշարը։ Նստակեց ապրելակերպը վնասակար է առողջության համար, նույնիսկ եթե դուք կանոնավոր կերպով մարզվում եք։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ չափից շատ նստելը կապված է այնպիսի լուրջ խնդիրների հետ, ինչպիսիք են սրտային հիվանդությունները և շաքարախտը։ Առանց դեղատոմսերի հավելումներն ԱՄՆ-ում լյարդի վնասման հիմնական պատճառներից են, այնպես որ դրանք ընդունելուց առաջ միշտ խորհրդակցեք ձեր բժշկի հետ, նշել է բժշկության դոկտոր Հերբերտ Վոնկովսկին։ Իսկ այժմ անդրադառնամ, թե ինչու չի կարելի հատուկ սննդակարգերի հետևել, առանց բժշկի հետ խորհրդակցելու, որ սխալներն են անդառնալի օրգանիզմի համար։ Հաճախ մարդիկ համար ջանքեր են գործադրում ու մեծ գումար ծախսում ավելորդ կիլոգրամներից ազատվելու համար, հետևում են հատուկ սննդակարգերի, ընդունում նյարեցնող ամենատարբեր միջոցներ, թեյեր ու հաբեր, սակայն արդյունքը միշտ չէ, որ գոհացնում է, իսկ օրգանիզմին ու առողջությանը վնաս է հասցվում երբեմն անդառնալի։ Սեփական ցանկությունների գերին չդառնալու, ֆինանսներն անտեղի չվատնելու, առողջությանը վնաս չհասցնելու և ի վերջո իրական արդյունքի հասնելու համար պետք է ճիշտ ախտորոշել գիրանալու պատճառը, հաշվի առնել օրգանիզմի առանձնահատկություններն ու հետևել անհատական սննդակարգի։ Իսկ այդ ամենը ինքնուրույն առանց բժշկական հետազոտությունների և մասնագետի հստակ ցուցումների հնարավոր չէ իրագործել, չունենալով մասնագիտական գիտելիքներ, որեն հետևելով շրջապատի խորհուրդներին, տարածված ու մոդայիկ դիետաներին, օգտագործելով նիհարեցնող ամենատարբեր կասկածելի ծագում ունեցող միջոցներ, գեղեցիկ մարմին ունենալու փոխարեն կարող եք առողջական խնդիրներ ձեռք բերել։ Որոնք են ամենատարածված սխալները, սպիտակուցները, ճարպերն ու ածխաջրերը մարդու սննդի անհրաժեշտ բաղադրամասերն են։ Նիհարելու ցանկություն ունեցողները շատ հաճախ և երկար ժամանակով իրենց սննդակարգից բացառում են դրանցից որևէ մեկը, ընդհանրապես հրաժարվում են կամ սպիտակուցներից, կամ ճարպերից, կամ ածխաջրերից։ Առանց բժշկի կամ սննդաբանի ցուցումի այդպես վարվել չի կարելի։ Սննդային նյութերի պակասն ու բացակայությունը բացասաբար է անդրադառնում սրտանոթային, աղեստամոքսային, շնչառական, կենտրոնական նյարդային համակարգերի վրա։ Սպիտակուցի պակասը հագեցնում է մկանների, ինչպես նաև ներքին օրգանների հյուսվածքների թուլացմանը։ Ճարպերի պակասը նյութափոխանակության խանգարմանը, մազաթափմանը, մաշկը չորանում,
անքնություն է առաջանում։ Ածխաջրերի պակասը կամ բացառումը հանգեցնում է հորմոնալ խանգարումների, ֆոսկրերի քայքայման։ Սննդային այս կամ այն տարրը բացառելու դեպքում լիարթի, ստամոքսի, էնդոկրին համակարգի հետ կապված խնդիրներ են առաջանում, իսկ այդ դեպքում մարդը գեղեցիկ կամ առողջ չի կարող համարվել։ Այդ պատճառով է, որ այս կամ այն սննդանյութը այս կամ այն չափով պակասեցնելու ցուցում կարող է տալ միայն բժիշկը։ Ցածր կալորիականությամբ սնունդ։ Ճիշտ է, որ ավելորդ քաշից ազատվելու համար պետք է նվազեցնել կալորիաների քանակը օրգանիզմում, սակայն ծայրահեղությունների գիրկ ընկնելու կարիք չկա։ Երբեմն նիհարելու ցանկություն ունեցողները օրեկան ընդունում են ընդամենը 200 կիլոկալորիա, կա նաև այնպիսիք, որոնք օրվա ընթացքում միայն ջուր են խմում, հրաժարվելով սննդից, սակայն պետք է իմանալ, որ ընդհանուր բոլորի համար կիրառելի կալորիականության չափանիշ գոյություն չունի։ Ձեզ համար անհրաժեշտ օրեկան կալորիաների քանակը սահմանել, հաշվել հնարավոր է հաշվի առնելով ձեր օրգանիզմի առանձնահատկությունները, ծախսած էներգիան, անցնելով հետազոտություններ։ Ցածր կալորիականության պանհատական սննդակարգ կարող է նշանակել միայն մասնագետը, հիմնվելով նշված գործոնների վրա։ Կալորիաները կամայականորեն պակասեցնելու կամ դրանցից ընդհանրապես հրաժարվելու դեպքում կարող եք նաև հատել օգտակարի և վնասակարի նուրբ սահմանագիծը։ Վտանգավոր հետևանքներից են անորեքսիան, բուլեմիան, ներքին օրգանների ֆունկցիաների խանգարումները։ Նմանատիպ դիետաներից հետո օրգանիզմը վերականգնելու համար երկար ժամանակ համարջանքեր են պետք։ Նիհարեցնող կասկածելի միջոցները հրաշքներ չեն գործում։ Համացանցը լի է տարբեր հաբերի, թեյերի, արագ ու հեշտ նիհարելու ամենատարբեր նորաձև և անվտանգ միջոցների գովազդով։ Դրանցով գայթակղվելուց առաջ հիշեք, նվազագույն վնաս այն կլինի, որ խաբեության զոհ դառնաք, իսկ առավելագույնը կարող եք անդառնալի վնաս հասցնել առողջությանը այն քայքայելով։ Շատերն էլ դիմում են լուծողականների օգնության, այսինքն առանց բժշկի ցուցումի լուծողական ընդունելու դեպքում մարսողության խանգարումներ կարող են լինել, օրգանիզմը կարող է զրկվել օգտակար նյութերից։ Պարբերաբար և շատ լուծողականներ ընդունելու դեպքում նույնիսկ ներքին արնահոսություն կարող է առաջանալ։ Բժիշկները նիհարելու համար երբեք լուծողական չեն նշանակում, այն բոլորովին այլ նշանակություն ունի։ Ամենից շատ պարզ է, անվտանգ նիհարելու և հետո կրկին չգիրանալու պրոցեսը պետք է վերահսկի բժիշկը։ Սննդակարգը պետք է անհատական լինի, նշանակվի անհրաժեշտ հետազոտություններն անցնելուց հետո, բայց միայն սննդակարգը բավարար պայման չէ երազած արդյունքին հասնելու համար։ Անհրաժեշտ է նաև մարզվել, քանի որ ֆիզիկական ծանրաբեռնվածությունն օգնում է ավելի արագ ազատվել ավելորդ քաշից։ Առանց մասնագետի հետ խորհրդակցելու ինքնուրույն տարբեր դիետաներից օգտվելուց առաջ հիշեք, առողջությունը փորձության եք ենթարկում, իսկ օրգանիզմը կարող է նաև չդիմանալ այդ փորձությանը։ Նա ինչ իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։